Լոխի Վարդուի Դեգիրմենջան խոհանոցը ամեն շաբաթ երկու օր ավերիկան 150 բարականերու կանոնավոր գերբով ճաշ կհրամցնի։ Բարերար Բերջ Գյուլբենգյան եւ Բուրճամուտի քաղաքապետական խորհուրդը գողական ծախսերը։ Դոնական օրերուն առիթով խոհանոցի մեջ գամավոր աշխատող հայուհիները օրեր առաջ լծվեցան աշխատանքի, որովհետեւ հատուկ ճաշեր պատրաստվին եւ պաշխվին խոհանոցին բարիկներն օգտվող բարականերուն։ Այս ջրի մեջ առաջին հերթին Բարերար Բերջ Գյուլբենգյան հավելյալ նվիրատվություն ունալ կատարեց դոնական ճաշացուցակը հարստացնելու համար, իսկ Դիգին Մահաշահեր նվիրեց $2000, որպեսի ճաշին կողքին նաև մրկեղեն և անուշեղեն ալհարամցվի։ Ամանորի արիտով ուրեմն նախ սրահի մեջ կատարվեցա փոքր խրաճանքնո, որուն ավարդին խոհանոցին անցնագազմը պատրաստված ծրարները հանցնեց յուրականչուրին։ Լոխի Վարդուի Դեգիրմենջան խոհանոցը կգործե և կգոյատևե իր բարերարներուն օժանդակությամբ և գամավոր հայուհիներու ժրաճան աշխատանքով։ Ամենայնդեպս պետք չէ մոռանալ մեր ժողովուրդը, որ միշտ կողքին է Լոխին և անոր գարույցներուն, որպեսզի այս մեծ գազմագերբությունը կարենա իր ազգանվեր գործունեությունը կատարել իր տարբեր բաժանմունքներուն միջոցով։